կարծեմ գիտեք, ես շուրջ 40 տարի դասավանդել եմ, և այդ 40 տարիների ընթացքում չեն եղել այնպիսի բարեփոխումների են աստիճանը, որ վերջին մի քանի տարվա ընթացքում կատարվում են մեր կրթական համակարգում. Եթե այդ ամբողջ 30-40 տարվա ընթացքում բարեփոխումներ կատարեին, մենք այսօր շատ հարցերի լուծումները ստացած կլինեինք. Իսկ իմ հարցերը ավելի շուտ երկուսն են, և նրանք վերաբերվում են առաջինը, որ դուք ասացիք տնորենների նոր նշանակման կարգի վերաբերյալ, ինձ հետաքրքիր է, ասենք, այդ տնորենների նոր նշանակման կարգի մեջ ինչն է ավելի բարձրացված, տնորենների իշխանությունը և պետության դերը, թե տնորենների պատասխանատվությունն ու պետության պատասխանատվությունը այդ հարցում, որովհետև տնորենը, եթե շարունակի մնա այնպիսի վիճակում, ինչպիսին առաջներում կար, տնորենը փաստորեն ինքը այն կոմունիստական շրջանում էլ եղել է խանգարող խանգամանք կրթական համակարգին, որովհետև տնորենը իր հայացողությամբ է որոշել, թե ումը դաս կտա, ումը դասաժամ կտա, ինչ կանի, ոնց կանի, և այստեղ շատ կարևոր է. Եթե դուք վերցնելու եք դա, ուրեմն պետք է լրջորեն մտածենք, թե տնորեններին նշանակելու վերաբերյալ պետությունը ինչ պատասխանատվություն է վերցնում իր վրա. Եվ ակադեմիկ քաղաքի վերաբերյալ շատ են լինում հարցումները. Ես կուզեի իմանալ, ասենք, մոտավորապես այդ քաղաքի նախագծային աշխատանքները, շինական աշխատանքները, որևէ բան կա, երբ են սկսվելու? Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ասլանյան, նախ շնորհակալ եմ ձեր խոսքերի համար, պետք է նշեմ, որ դուք էլ կարևոր նշանակություն ունեք, նկատվում եմ, թե ազգային ժողովի, հանձնաժողովի ու գործընկերների ընդհանրապես, թե նաև դուք ձեր փորձառությամբ, պարոն Ասլանյան, որտեղ պարբերաբար քննարկումներ ենք ունենում, և ձեր դիտարկումներն էլ շատ օգնում են մեզ պրոցեսում։ Ինչ վերաբերում է տնորենների նշանակման կարգին, նայեք, մենք ինչ ենք փորձել անել։ Կառավարման համակարգի բարեփոխմամբ մենք փորձել ենք նախ հստակեցնել տնորենի անելիքը, և առանձնացրել ենք ամբողջ վարչատնտեսական մասը, և ասել ենք տնորենը մարդ է, ով դպրոցում պիտի զբաղվի միայն կրթության, բովանդակությամբ և կրթության կազմակերպմամբ, և ով առաջին պատասխանատու անձն է դպրոցում կրթության որակի համար։ Սա կարևորագույն բան է, ու ինչու եմ ընդգծում, որովհետև երբ որ հիմա մենք անընդհատ շփվում ենք, իսկ այնպես է ստացվել, որ այսինքն ոչ թե այդպես է ստացվել, այլ այդպես ենք նախագծել համակարգը, որ հարցազրույցները կազմակերպվում են նախարարությունում, և պետք է ասեմ, որ ես անձամբ եմ մասնակցում հարցազրույցներին, որտեղ սա շատ կարևոր աշխատանք եմ համարում, և այդ իմ բոլոր շփումները, հարցազրույցները ցույց են տալիս, որ երբ որ հարց ես տալիս մեր հավակնորդների մեծ մասը, իրենց ամենօրյա գործողության կապը կրթության որակի հետ չեն պատկերացնում։ Այսինքն հիմնականում պատկերացումները մնում են միջոցառումների մակարդակին, որ ասենք կկազմակերպենք այսինչ միջոցառումը, կանենք այսինչ խմբակը, կգնանք այսինչ էքսկուրսիան, բայց երբ ուզում ես, որ այդ բոլոր առանձին միջոցառումները դրվեն կապի մեջ ու հասկացվի, թե լավ, դա կրթության որակի վրա դպրոցում ոնց է ազդելու է, թե չի ազդելու, այստեղ է, որ շատ լուրջ խնդիրներ ունենք, ու այստեղ է, որ շատ մեծ աշխատանք ունենք, որտեղ մեզ պետք են տեղերում մարդիկ, ովքեր գիտեն ինչ է կրթության որակը, գիտեն այս դպրոցում ինչ խնդիրներ կան կրթության որակի հետ կապված, և պատկերացնում են իրենց ամեն առանձին գործողությունը, որ պիտի տանեն այդ խնդիրների լուծմանը։ Այսպիսի մարդիկ է, որ մենք ուզում ենք ունենալ դպրոցներում, և իհարկե այստեղ դե այո, կրթական համակարգի բոլոր մակարդակներում, հիմա ուղղակի տնորեններից ենք խոսում, և այստեղ այնպես չի, որ որևէ մեկը մեղավորա, որ այդ կապը չի պատկերացնում։ Մենք պիտի գնանք մեզ հարց տանք, որտեղ են մեր կրթական ծրագրերը, որոնք սովորեցրել են մարդկանց
այդ հմտություններն ու այդ կարողությունները։ Եվ այս հենց այս պատճառով է, որ ասում եմ, որ մենք հիմա մշակում ենք ծրագիր, որը լինելու է հենց դպրոցների տնօրենների այս կարողությունների զարգացման ծրագիր և ուղղված է լինելու իհարկե նաև հավակնորդներին, հիմա մենք ձևաչափն ենք քննարկում, բայց առաջին հերթին պիտի սովորեցնենք, որպեսզի նաև պահանջենք, ու այս պահին են թվերը, որ ունենք, դա ուղղակի համակարգի ախտորոշում է, բայց նաև ձեր հարցի երկրորդ մասը, կրթության որակի թիվ 1 պատասխանատուն դպրոցում տնորենն է, որը չի կարող այդ որակը ապահովել, եթե չի համագործակցում ուսուցիչների և այլ աշխատողների հետ, որտև համակարգ ուղակի չի աշխատի, և պետությունն էլ, թիվ 1 պատասխանատունն է, երկրում կրթության որակի ապահովման, ու հիմա եթե դուք համակարգի ու կարգերի տրամաբանությունը նայեք, այդ պատասխանատվությունը պետությունի դեմս կրթության լիազոր մարմնի վերցրել է իր վրա, բերելով այդ գործընթացը մեր հովանու ներքո, դպրոցներում է դա դրել է տնորենի վրա, որտեղ մենք պիտի այո վերցնենք այդ պատասխանատվությունը և կարողանանք գնալ այդ ճանապարով։ Եվ ակադեմիական քաղաքի հետ կապված նշեմ, որ մենք միջև հունիս ամիսը կունենանք ամբողջությամբ մշակված գլխավոր հատակագիծը։ Այո, այս տարի միջև հունիս ամիսը դա գլխավոր հատակագիծն է, զուգահեռաբար աշխատանքներին իրականացվում լանդշաֆտի դիզայնի ուղղությամբ, ճանապարհային ցանցի նախագծման, անհրաժեշտ ենթակառուցվածքների նախագծման ուղղությամբ, և դրանից հետո իրականացումը լինելու է փուլային սկզբունքով, մենք գնալու ենք առաջին փուլում մի քանի հանգուցային կետերի նախագծմանը, որը երկաթուղային կայարանն է, որը լինելու է ակադեմիական քաղաքում, որտեղ ակադեմիական քաղաքի տարածքով երկաթուղային գիծ է անցնում, որը այս պահին ավելի շատ օգտագործվում է իբրև բեռնատար, և մենք դա վերափոխելու ենք և արդեն ուղևորատար նպատակներով կիրառելու։ Չի շրջանցում, անցնում է ուղիղ մեջտեղով, կարելի ասել։ Չէ, ինչու շրջանցի, մենք ուզում ենք դարձնել դա ակադեմիական քաղաքի հիմնական տրանսպորտային հանգույցը, որը Սասունցի Դավիթ կայարանից կգնա դեպի ակադեմիական քաղաք և ընդեղ կլինի կայարան, և մեր գործընկերները գերմանացի մետրոն Աջափնյակ մետրոյի կայարանից ենք պատկերացնում զարգացումը, դա նույնպես, քանի որ մենք խոսում ենք շատ մեծ թվով մարդկանց մասին, այդտեղ մի ձևով չի տրանսպորտը պլանավորվում, մի քանի եղանակներով է ապահովելու տրանսպորտային հասանելիությունը, երկաթուղին, մետրոն, տրամվայ է պլանավորվում, որը Չարբախ մետրոյի կայարանից կարող է ուրեմն այդ գծով երկու ուղղությամբ գալ, և շրջանաձև նաև ճանապարհային ցանց է նախատեսվում, գիտեք, որ այնտեղ հյուսիս հարավ մայրուղին է, և նաև բավականին զարգացած ճանապարհային ցանց կա, ու այդ ճանապարհների նախագիծը առանձին նախագիծ է, որը այժմ քննարկվում է, և նաև նախնական ներկայացվել է կառավարությանը վերջին հանդիպման ժամանակ։ Այնպես որ առաջին փուլում մենք կգնանք նախագծելու երկաթուղային կայարանը, ստադիոնը, բազմաֆունկցիոնալ համերգասրահը, հետո կարծում եմ կանցնենք արվեստների կլաստերի նախագծմանը, և այդ փուլային տրամաբանությամբ նաև շինարարությունը կիրականացվի։ Դրա միջոցներն ֆիքսեցին, այսինքն այն ինչ որ թվարկեցիք, զուտ դեռ նախնական քննարկման տարբերակներից է, չէ՞։ Ինչա՞։ Տրամվայը, մետրոն, և որովհետև վերնագրային մակարդակում չդառնա ինչ որ բան, հետո, այսինքն սա դրանք դեռ նախնական ներկայացված տարբերակներն են։ Մենք քննարկում ենք բոլոր հնարավոր տարբերակները տրանսպորտի տարբեր ձևերով ակադեմիական քաղաք հասնելու, որովհետև նմանատիպ նախագծերի իրականացման փորձը տարբեր երկրներում ցույց է տալիս, որ հաջողության ամենակարևոր գրավականը տրանսպորտային հասանելիությունն է։ Դեպաբար մեզ համար շատ կարևոր է, որպեսզի ակադեմիական քաղաքը լինի հասանելի ոչ միայն մեկ ձևով և մեկ տեղից, ինչը կնշանակի, որ ինքը հասանելի չի։
այլ տարբեր ձևերով, տարբեր ուղություններով և տարբեր տրանսպորտային եղանակներով։ Ու բոլոր տարբերակները հիմա քննարկվում են, պարզ է, որ որոշման կայացման համար դրանք պետք է անցնեն նաև այսպես կոչված տեխնիկա, տնտեսական հետազոտություն կամ feasibility study, որը ցույց կտա նաև տնտեսական հիմնավորվածությունը, բայց ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ ակադեմիական քաղաքի տեղադիրքը այնպիսին է, որ այժմ այդ հատվածից մի փոքր ներքև կառուցվում է Երևանի ամենամեծ թաղամասերից մեկը նորակառույց, որտեղ լինելու են շատ մեծ թվով բնակիչներ և դա ցույց է տալիս, որ ցանկացած ներդրում ճանապարհի վրա ինքը կարծում եմ իհարկե կարիք ունի տնտեսական հաշվարկների, բայց առաջին հայացքից հիմնավորված է, որովհետև նաև մեր քաղաքաշինական զարգացման ուսումնասիրությունը, որը ակադեմիական քաղաքի ծրագրի մասերից մեկն է, ցույց է տալիս, որ ըստ էության այդ ուղղությամբ է զարգանում քաղաքի քաղաքաշինական այսպես կոչված զարգացումը և հետևաբար ակադեմիական քաղաքի տրանսպորտային հանգույցները կծառայեն նաև ոչ միայն ակադեմիական քաղաքին այդ իմաստով։ Հա, շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, մի փոքրիկ հարցնենը, որ մենք արդեն ակադեմիական քաղաքի վերաբերյալ չպետք է թույլ տանք ապագայում, որ ասենք քաղաքը, ակադեմ քաղաքը վերցվի շինողակի մեջ, որովհետև հենց որ ակադեմ քաղաքը որոշակիորեն սկսեց կամ նշվարվել, այդտեղ շինողակը կարող է ամբողջությամբ փակել և խեղդել ակադեմ քաղաքին, որոշակի շարավիղով, չգիտեմ, 5 կիլոմետր, 10 կիլոմետր պետք է արգելվի որոշակի շինարարություններ այդտեղ։ Սա այդ առումով ես կարծում եմ, որ նախագծում դա կլնի, իսկ տնորենների վերաբերել, որ դուք ասեցիք, ես օրինակ մտածում եմ, որ օրինակ այդ ծրագրում դուք տնորենների դասավանդման հարց տնում եք, որ տնորենները իրենք դասավանդեն, որպեսզի հասկանան ինչ բան է դասավանդումը, ինչ բան է ուսուցիչը, ոնց պետք է երեխայի հետ շփվել, ոնց պետք է ամբողջ սիստեմը իմի բերել, որտեվ ճիշտ այն կլնի, որ տնորենը նաև ինչ որ առարկաներ դասավանդի, որպես ուսուցիչ հանդես գա։ Շնորհակալություն։ Այս պահին այն պահանջները, որոնք դրված են տնորենի հավակնություն ունեցող մարդու համար հանրակրթության օրենքում, այդ դասավանդման փորձառությունը կարևորում են։ Կարևոր բան եք ասում, պարոն Ասլանյան, բայց ոչ միանշանակ, որտեղ հիմա շատ ուսուցիչներ կան, որ գալիս են տնորեն դառնալու ցանկությամբ, ու հիմնական խնդիրը, որ ես նկատում եմ, այն է, որ այդ մարդիկ շարունակում են դպրոցին նայել դասավանդման տեսանկյունից միայն, չպատկերացնելով կառավարման են խնդիրները, որ անպայմանորեն կանգնած են տնորենի առջև, և շարունակելով մտածել միայն ուսուցչական պրակտիկայի շրջանակներում, բայց սա էլի կարծում եմ կրթական ծրագրի և կարողությունների զարգացման խնդիր է, ընդհանուր առմամբ դասավանդման գործընթացը պատկերացնելը տնորենների համար շատ կարևոր է։